վիճակագրությունը փաստում է, որ կալանքը ադատանների կողմից հաջող է կիրառվում։ Դուք սա որպես խնդիր դիտարկում եք, թե ոչ։ Նախ փաստելու համար, թե արդյոք կալանք որպես խափանամիջոց դատարների կողմից հաճախ է կիրառվում, թե չէ, պետք է համադրել ընդհանուր առմամբ նախաքննության մարմինների վարույթում քննվող գործերի քանակը քննիչների կողմից միջնորդություն ներկայացված կալանք որպես խափանամիջոց կիրառելու միջնորդությունների թվի հետ։ Մասնավորապես, եթե նայում ենք վիճակագրությունը, 2016 թվականի ընթացքում կալանքը որպես խափանամիջոց կիրառելու մասին դատարաններ ներկայացվել է ընդհանուր առմամբ 2563 միջնորդություն, որից բավարարվել են ամբողջությամբ 2379, իսկ դա տոկոսային առումով 92.8% է կազմում, մասնակի բավարարվել է 13-ը դրանցից, այսինքն չնչին տոկոս 0.5-ը, մերժվել է ընդամենը 163-ը կամ տոկոսային 6.4% և մերժվել է 8-ը ներողություն, 8-ը մնացել է թողնվել է առանց քննության։ Հիմա որպեսզի մենք եզրահանգենք, թե արդյոք կա այստեղ անհարկի հաճախ կալանքի միջնորդություն ներկայացնելու դեպքերի հաճախակի կրկնություն, այս թիվը ես կրկնում եմ, պետք է համադրել հարուցված քրեական գործերի թվի հետ, հասկանալու համար, թե ինչ թիվ է կազմում ընդհանուր քրեական գործերի թիվը, մեղադրյալների թիվը և դրա արդյունքում արդյոք այս թիվը մեծ է, թե փոքր։ Այն, որ ներկայացված միջնորդությունների ճնշող մեծամասնությունը բավարարվել է, փաստում արդեն վիճակագրությունը 92.8%, սա արդեն մտահոգի չէ, որովհետև դատարանները կարծես հակված են ավելի շատ բավարարելու քննիչների ներկայացած միջնորդությունները, ընդամենը 6.4% ունենք, երբ որ մերժվել է, և մասնակի բավարարման ընդամենը 0.5% ունենք։ Թերևս այստեղ կարելի է արձանագրել, որ նման պրակտիկայի առկայությունը խոսում է ու խնդիրը երկու հարթության մեջ է, առաջինը պրակտիկ և երկրորդը օրենսդրական։ Պրակտիկ հարթության որպես խնդիր կարող եմ մեջ բերել քրեական դատարության գործող օրենսգրքի խափանամիջոցի հիմքերի բազմազանությունը և դրանցից շատերի ընդհանրական ձևակերպումները, որոնք գործնականում դատավորների կողմից շատ լայն մեկնաբանվելու արդյունքում դառնում են բերված միջնորդությունը բավարարելու արդարացում։ Այնինչ ցավով պետք է նշեմ, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Հայաստանի Հանրապետության վերաբերյալ կայացված մի շարք վճիռներով արձանագրել է, որ դատարանների կողմից որպես կալանքի հիմնավորում մեջբերված ստերեոտիպային ձևակերպումները խախտել են այս կամ այն գործով տվյալ անձի ազատության իրավունքը։ Այս խնդիրը, այո, մենք ունենք և իրականում պրակտիկայում շտկելու շատ բան կա, բայց դրան զուգահեռ պետք է նաև չհեռանալ օրենսդրական բացերից։ Մասնավորապես պետք է նշեմ, որ օրենսդրական բացը բավական մեծ ազդեցություն թողնում է պրակտիկայի բացասական, այսպես ասած, ավանդույթների և դրա իներցիայի վրա, այն հաշվով, որ այսօր գործող քրեական դատավորության օրենսգրքում չկան այն կալանքին այն հակակշիռ, իրական հակակշիռ խափանամիջոցները, որոնք կարող են, այսպես ասած, արդարացնել կալանք չկիրառելու դեպքերը և ռեալ հակակշիռ լինել մեղադրյալի փախուստի կամ նոր հանցագործություն կատարելու ռիսկի հակակշռման տեսանկյունից։ Մասնարապես պետք է նշեմ, որ քրեական դատավորության նոր օրենսգրքի նախագծում և այդ նախագծի հայեցակարգում հստակ արդեն ամրագրված է եղել, որ նախագիծը նպատակի ունենալու ընդլայնել խափանամիջոցների ցանկը, այն հաշվով, որպեսզի իրական հնարավորություն ընձեռվի դատարանների և նախաքննության մարմինների համար գնալ այլ ընտրանքային ճանապարհով, խուսափելով հաճախակի կալանքը որպես խափանամիջոց կիրառելու դեպքերից։ Մասնավորապես դրանցից շատ կարևոր երկուսը, որոնք նորամուծություն են լինելու մեր քրեական արդարադատության համակարգում, տնային կալանքը և վարչական հսկողությունը, որոնք իրական հնարավորություն կտան, վստահեմ, պրակտիկայում շեշտակիորեն կնվազեցնեն կալանքը որպես խափանամիջոց կիրառելու դեպքերը, այն հաշվով, որ դրանց արդյունքում թեպետ սահմանափակելով անձի ազատության և որոշ դեպքերում ազատ տեղաշարժվելու իրավունքը, այնուամենայնիվ կանխվում է նրան ամբողջությամբ ազատությունից զրկելու այդ բացասական հեռանկարը։ Ինչ վերաբերում է
Կալանքը որպես խափանմիջոց կիրառելու այս դեպքերին, պրակտիկային նախադեպերին ես նաև ուզում եմ անդրադառնալ մարդու իրավունքների եվրոպական դատարանի վերջին զարգացումներին, որտեղ դատարանը 2016 թվականին հուլիսի 5-ին մեծ պալատը մասնարարպես եվրոպական դատարանի Բուզաջին ընդ Մոլդովայի հանրապետության գործով կայացրեց շատ կարևոր մի որոշում, որտեղ փոխեց ամբողջությամբ տարիներ շարունակ ձևավորված եւ գործող իր նախադեպը, մասնարարպես կալանքի հետ կապված ներկայումս բավական ավելի խիստ պայմաններ եւ պահանջներ են սահմանված ըստ այդ վճռի, մասնարարպես մինչ այդ եվրոպական կոնվենցիայի հիման վրա դատարանի ձևավորած պրակտիկայի նախադեպի համաձայն սկզբնական փուլում կալանք կիրառելու համար բավարար էր միայն հիմնավոր կասկածը, որ անձը կատարել է այս կամ այն հանցագործությունը, բայց այդ գործի շրջանակներում մեծ պալատը ֆիքսեց, որ այսուհետ հիմնավոր կասկածի հետ մեկտեղ պետք է զուգորդվեն եւ միաժամանակի արկայություն պետք է լինի կոնվենցիայի 5-րդ հոդվածում նախատեսված անձի իրավունքների սահմանափակման, ազատության իրավունքի սահմանափակման մյուս պայմանները եւս պետք է արկա լինեն, որպեսզի անձի կալանքը, այսպես ասած կալանքի որոշումը համարվի հիմնավորված։ Այս առումով պետք է նշեմ, որ թերևս գործող քրեական դատավորության օրենսգրքում մենք այս պահանջները չունենք ֆիքսած, բայց նկատի ունենալով, որ մեր դատական օրենսգրքի 15-րդ հոդվածի 4-րդ մասը հստակ պահանջ է սահմանում, որ որոշակի փաստական հանգամանքների պայմաններում մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատական ակտի հիմնավորումները պարտադիր են ներպետական դատարանների համար, բացառությամբ այն դեպքում, երբ որ ցանակշիռ փաստարկներով չի ապացուցվում կամ հիմնավորվում, որ դրանք իրարելի չեն տվյալ գործում, հետեւաբար ես նաև խորհուրդ կտայի, կհորդորեի, որ մեր ներպետական դատարանները կալանքի գործերը քննելիս արդեն նկատի ունենան, որ սա ընդհանուր Եվրոպայի խորհրդի շրջանակներում փոխված նախադեպ է, որը նաև պարտադիր է մեզ համար բնականաբար, եւ կալանքի գործերը քննելիս արդեն պետք է հաշվի առնել այս նոր իրողությունը որոշումները բավարարելիս։ Պետք է նաև նշեմ, որ եվրոպական դատան այս քայլին գնաց Եվրոպայի խորհրդի 47 երկրների ընդհանուր օրենսդրությունների ուսումնասիրության հիման վրա, որտեղ 31-ում դրանցից արդեն ֆիքսված էր, որ հենց սկզբնական փուլում հիմնավոր կասկածին զուգահեռ անհրաժեշտ է նաև այն պարտադիր պայմանների արկայությունը, որոնք արդարացնելու են հետագա կալանքի անհրաժեշտությունը։ Այս առումով պետք է նշեմ, որ քրեական դատավորության նոր օրենսգրքի նախագիծը այս խնդիրը հնարավորինս լուծել է եւ նրա պահանջները մոտարկված են մարդու իրավունքների եվրոպական դատարանի նոր նախադեպի պահանջներին, հասարակապես մենք հստակ ամրագրված ունենք, որ հիմնավոր կասկածից բացի կալանքը կարող է բավարարվել, եթե ռիսկ կա, որ մեղադրյալը կարող է փախուստի դիմել, եթե հնարավոր է, որ մեղադրյալը կատարի նոր հանցագործություն, եւ երրորդը, եթե կալանքը անհրաժեշտ է, մեղադրյալի վրա օրենքով կամ դատանի որոշմամբ դրված պարտականությունը կատարելու նպատակով։ Այսինքն այս առումով մենք կարծես թե որևէ խնդիր չենք ունենալու նոր նախադեպի հետ կապված, բայց եւ այնպես նորից եմ ասում, դատարանները չպետք է սպասեն մեր նոր քրեական դատարության օրենսգրքի նախագիծ ընդունվելուն, այլ այսօր եւ իդ պետք է հստակ հետևեն նոր նախադեպի պահանջներին հետագա խնդիրներից խուսափելու համար, ինչը որովհետեւ հետագայում սա լրիվ հիմք է լինելու եվրոպական դատարան նոր գործեր ներկայացնելու համար, ինչը խիստ անցանկալի է։ Պետք է ասեմ, որ կալանքի հաճախակի կիրառման թերություններից, այսպես ասած, օրենսդրական այն է, որ գործող քրեական դատավորության օրենսգիրքը հստակ արգելում է, որ քրեադատավորական օրենքով ամրագրված խափանման միջոցները կարող են կիրառվել միմյանց հետ համակցված։